Հայերի կողքին պետք է կանգնել այսօր, վաղը կարող է ուշ լինել։ Այս ուղերձով Փարիզի կենտրոնից աշխարհին են դիմում Ֆրանսիայի հայերը։ Արցախում հումանիտար ճգնաժամը վերացնելու պահանջով են Հայաստանի ու Արցախի դրոշներով մարդիկ հավաքվել Ֆրանսիայի մայրաքաղաքում։ Եկեք խոստովանենք, միջազգային հանրությունը մատը-մատին չի տալիս այդ շրջափակումը ճեղքելու համար։ Մենք աջակցություն ունենք բոլոր եվրոպական երկրներում, բայց ոչ մի կառավարություն, ոչ մի գործադիր իշխանություն շրջափակումը վերացնելու ուղղություն չունի։ 6 ամիս է շրջափակված է Արցախը, Ֆրանսիայի հայերին զայրացնում է աշխարհի անտարբերությունը։ Ցույցի մասնակիցներից Բելլան ասում է. Հայաստանը այս օրերին բոլորի օգնության կարիքն ունի։ Շատ դժվար օրեր են Հայաստանում։ Մեր հայրենիքը առանց դաշնակիցների է մնացել եւ բոլորը նրան ստիպում են ահռելի զիջումների գնալ այն դեպքում, երբ հարևանները ատում են հայերին։ Մենք ուզում ենք ցույց տալ, որ մեր համայնքը անտարբեր չէ Հայաստանի ու Արցախի ճակատագրի նկատմամբ։ Ցուցարարները նկատում են հարևանների ատելությունը հայոց ցեղասպանության շարունակությունն է։ Այսօր էլ Ադրբեջանն է նոր ցեղասպանությամբ սպառնում։ Լեռնային Ղարաբաղում մարդկանց կյանքը վտանգված է։ Ադրբեջանի նախագահը պարբերաբար սպառնում է։ Ալիևը շարունակում է օկուպացիան եւ սպառնալիքները հնչեցնում Հայաստանի հասցեին։ Փարիզում ուզում են ցույց տալ, որ արցախցիների հայ ժողովրդի կողքին են։ Մուրադ Փապազյանն ասում է, կուզեր հիմա Ստեփանակերտում կամ Երևանում լիներ, բայց գրեթե 1 տարի է արգելված է Փապազյանի մուտքը հայրենիք։ Ալբերտ Սերոբյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։